Մենք ոչ ռուսամետ ենք, ոչ եվրոպամետ ենք։ Մենք առաջ ենք գնում մեր երկրի քաղաքական շահը հաշվի առնելով։ Եւ եթե երկրի քաղաքական շահը թելադրում է, որ վարչապետը պետք է մայիսի 9-ին լինի Ռուսաստանի Դաշնությունում, ուրեմն վարչապետը մայիսի 9-ին կլինի Ռուսաստանի Դաշնությունում։ Եթե պետության շահը, առաջնորդությունը, առաջնահերթությունը ենթադրում է, որ վարչապետը X օրը պետք է լինի Էստոնիայում, Լատվիայում կամ Նյու Յորքում, ուրեմն երկրի վարչապետը X օրը պետք է լինի Նյու Յորքում, Լատվիայում եւ Էստոնիայում։ Այստեղ հիշեցի արաբական մի ասացվածք, որ ասում է՝ հարթակում, հրապարակում հարվածներ ստանալը նույնը չէ, ինչ կողքից այդ հարվածները հաշվելը։ Հիմա մենք ենք այս երկրի պատասխանատուն։ Մենք ավելի լավ գիտենք, թե ինչ է պետք Հայաստանի Հանրապետությանը։ Եվ եթե տարբեր քաղաքական ուժեր կամ սուբյեկտներ կամ կուսակցություններ գիտեն 15 սանտիմետր, հա, այդ 1 մետրանոց խնդիրը լուծելու համար գիտեն 15 սանտիմետր եւ իրենց ամբողջ քաղաքական գործունեությունը եւ դատողությունները հենում են այս 15 սանտիմետրի վրա, ուրեմն քաղաքական իշխանությունները եւ համապատասխան պաշտոնյաները գիտեն այդ 1 մետրի մասին, հենց այդ 1 մետր ինֆորմացիան, եւ այստեղից էլ պայմանավորված մենք ենք մեր քաղաքական գործողությունները եւ դատողությունները անում։